Avenger 2 կամ Գոր Վարդանյանի նոր ֆիլմը շարը։ Նկարահանումները կատարված են այն էլ որտեղ՝ Միացյալ Նահանգներում։ Այս անգամ օգտագործվել է բացարձակապես միայն կինոտեխնիկա։ Կառուցվել է բարդ եւ անչափ հետաքրքիր սցենար։ Զարգացումներն այնքան լարված են, որ չեն թողնելու շունչ քաշել։ Avenger 2 կամ Գոր Վարդանյանի նոր ֆիլմը շարը։ Նկարահանումները կատարված են այն էլ որտեղ՝ Միացյալ Նահանգներում։ Այս անգամ օգտագործվել է բացարձակապես միայն կինոտեխնիկա։ Կառուցվել է բարդ եւ անչափ հետաքրքիր սցենար։ Զարգացումներն այնքան լարված են, որ չեն թողնելու շունչ քաշել։